Վանաձայնը, լավագույն և հարազատ։ Բարև ձեզ հարգելի ուղդիներ, Վանաձայնի եթերով և թիմադեդրի էջով ձեզի հետ ենք ներկայացնելու համար հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Ասկային գետրոնական վարչության գրոնական և քաղաքական ժողովներու լիագադար նիստերը, ինչպես նաև խարն ժողովը նախագահությամբ Արամ առաջին վեհապար Հայրաբեդի և ներկայությամբ թեմական առաջնորդ սրբազաններու և ասկային վարչություններու ներկայացուցիչներու։ Ժողովական աշխատանքներու ավարտին դեղի պիտի ունենա վեհապար Հայրաբեդին քաղաքալության 30-ամյակը նշումը և Բեզիկյան գետրոնի հիմնարկեքը։ Նախագահությամբ Մեզդանն Գիրգո Արամ առաջին վեհապար Հայրաբեդին Գիրիգյա վերլուծական հարթակի հերթական առցանց նիստը դեղի ունեցավ ուրբաթ 6 հունիսի երեկոյան ժամը 6-ին։ Ժողովը նախ լսեց զեկուցումը Բեռնի մեջ Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանման նվիրված համակոմարին մասին։ Քննարկվեցավ Զվիցերիո մեջ Արցախի իրավունքներու պաշտպանության համար առնված զանազան նախաձեռնություններու մասին, հատկապես ընդգծվեցավ խորհրդարանական հանձնախումբի գազմությունը, որ երկխոսության գոչ կուղե Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչներուն։ Այս ծիրի մեջ վերահաստատվեցավ Արցախի պետական հաստատություններու գործունեություն շարունակելու իրավական նշանակության կարևորությունը։ Ժողովի քննարկման հաջորդ օրակարգի կետը կվերապերեր վեհապար Հայրաբեդին Հունաստան կատարած հովվապետական պաշտոնական այցելության և այդ առիթով Հունաստանի վարչապետին ու պաշտպանության նախարարին հետ դեղի ունեցած հանդիպումներուն, որոնք առիթ եղած են արձանագրելու տարածաշրջանի մեջ Թուրքիո դերակատարության մասին։ Վարչապետը և նախարարը հատուկ շեշտով անդրադարձած են զանազան ուղղություններով Թուրքիո ներկայացուցած վտանգներու մասին։ Ժողովականները մտահոգություն հայտնեցին Հայաստանի մեջ բարձրաստիճան եկեղեցականներու հանդեպ իշխանություններու ներկայացուցիչներու հրապարակած հարցերուն պատճառով ստեղծված մթնոլորտի մասին։ Անընդունելի նկատվեցավ հարցերու այս ծևով բարձրացումը և արձարծումը, որոնք չեն առաջնորդեր լուծումներու, այլ կստեղծեն ներհասարակական լարվածություն։ Գիրիգյա վերլուծական հարթակը նաև արձանագրեց, որ հրատարակված է հարթակի նախաձեռնությամբ անցյալ տարի կազմակերպված գիտաժողովի նյութերու հավաքածոն, որ կվերապերի Ադրբեջանի կողմէ գործադրված Արցախի ցեղասպանության։ Մասնակիտական նյութերը ուղեցույց են Արցախի ժողովրդի իրավունքներու պաշտպանության իխնդիր իրավաքաղաքական աշխատանքներուն համար։ Ռոմանի հայոց թեմի առաջնորդ, Բուլգարիո հայոց թեմի առաջնորդական դեղաբահ և Բալկանյան երկրներու հայրապետական պատվիրակ Դաթև եպիսկոպոս Հակոբյան հանդես եկած է հայտարարությամբ մուրգս է։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին մեր ժողովրդի հոգևոր ազգային ինքնության և գոյատևման հենասյուներեն մեկը այսօր կանգնած է աննախադեպ ճնշումի և հարձակումի առջև, ինչ որ մեզի կհիշեցնեն խորհրդային ժամանակներու բռնաճնշումները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունները, որոնցմով ան ոչ միայն կպահանջի ամենայն հայոց կաթողիկոսի հրաժարականը, այլև գոչ կուղե ազատելու վեհարանը, իրավացիորեն հառաջացուցած են խոր մտահոգություն թե հոգևոր և թե ազգային անվտանգության տեսանկյունեն։ Նախ, ամենահայոց կաթողիկոսը ոչ միայն Հայաստանի, այլև աշխարհասփյուր հայության կողմէ ընտրված հոգևոր առաջնորդ է։ Ամենահայոց դիտողոսը արդեն իսկ կվկայի այդ մասին։ Կաթողիկոսին ընտրությունը դեղի կունենա ազգային եկեղեցական ժողովի ընթացքին Հայաստանի և Սփյուռքի բոլոր թեմերու պատվիրակներու մասնակցությամբ։ Այսինքն հստակ է, ամենահայոց Հայրապետին ընտրությունը չի կատարվի միայն Հայաստանի քաղաքացիներուն կամ տեղական իշխանության կմահաճույքով, այլ ընտրական գործընթացին կմասնակցին Հայաստանի և Սփյուռքի թեմերու ներկայացուցիչները, հոգևորականներ և աշխարհականներ, ինչ որ կնշանակե, որ Սփյուռքը ունի բացառիկ թեր ու մասնակցություն։
Հայաստանի վարչապետին միացնյա կամ քաղաքական շահե փոխող բանջը կաթողիկոսի հրաժարականի իրավական հիմք չունի, իսկ բարոյական տեսակետը անընդունելի եւ վիրավորական է ամբողջ հայության հավատքի եւ ոգեվոր արժանապատվության համար։ Բեդությունը գրնա ալալ աշխարհիկ, բայց հավատքը եկեղեցին եւ էջմիածինը դուրս են քաղաքական դժշուններու դրամապանությունն են։ Կաթողիկոսը իբրև ազգային միասնության խորհրդանիշ իրավունք ունի արձագանքելու համազգային նշանակության իրադարձություններուն եւ մասնակից ելալու ազգի եւ pedagogical արժեվ դարացած մարդահրավերներու հաղթահարման։ Այդ իրավունքը վեհապարին վերաբահված է ոչ թե վարչապետին թույլտվությամբ, այլ աշխարհասփյուր հայության սպասումներով։ Ինչ կվերապերի վարչապետի վեհարանը ազատելու մասին գոչին, ըստ էության ան ուրիշ բան չէ, եթե ոչ հարցակում համայն հայության հոգևոր գետրոնին վրա։ Վեհարանը Սուրբ Էջմիածինը ոչ միայն վարչական գարույց է, այլև սրբավայր, ուր կբահվին մեր սրբազան ժառանգությունը, ավանդությունները եւ հոգևոր իշխողությունը։ Նման գոչերը վտանգավոր են, որովհետև ջամփա կհարթեն փախումներու, անգարկություններու եւ նույնիսկ քաղաքացիական պատերազմի սպառնալիք կգրանալալ, նշեց Դաթև եպիսկոպոս Հակոբյան։ Նման ադարություններ ուղղակի կհառաջացնեն հասարակական բարակդում, կխաթարեն պետության եկեղեցիեն անջատ լալու այնքան արձարծված սկզբունքը եւ կվերածվին դժումի լեզակի ընդդեմ հավատացյալ քաղաքացիներու։ Անոնք կհագասեն ժողովրդավարության եւ իրավական պետության սկզբունքներուն։ Մենք խստորեն կդատաբարտենք վարչապետին գոչը եւ մարդոց զանգվածային ուղղորդումը թեպի Սուրբ Էջմիածին եւ այս մեկը դիտարկենք իբրև հարցակում մեր հոգեվոր ինքնության վրա։ Մենք կզգուշացնենք, որ նման քայլեր կգնան անթարնալի հետևանքներ ունենալ հասարակական համերաշխության եւ ազգային միասնության վրա, շարունակեց Հակոբյան եպիսկոպոս։ Հայաստանի իշխանություններուն կողմէ հակաերեսական եւ աբասկային գործընթացները չտածեցնելու բարակային մենք սփյուռքի մեջ ցերնարգենք համապատասխան գործողություններով եւ քայլերով։ Եվ ի վերջո, հարկելի իշխանություններ չմոռնաք, որ ճշմարիտ հավատքի եւ Աստուծո եղեսվոթեմ դուրս եկողները եւ մարդնչողները ի վերջո գործանին նետվելով պատմության աղբանոց։ Ադիգա ուղղակի օրինաչափություն է։ Աստված բահաբան մեր Սուրբ եկեղեցին, մեր ազգին եւ մեր pedagogian։ Վրաստանի հայ համայնքը նույնով հրաբարակած է հայտարարությունը նշելով, որ կմերժի այն իշխանությունը, որ կհայհոյե սեփական հոգևոր ժառանգության, կշնորհավորե Ադրբեջանը եւ Թուրքիան դոներու առիթով, իսկ անոր զուգահեռ Ադրբեջանի գերոնաբեդը Էջմիածինի մարդաճարը կհրճակե ադրբեջանական։ Վրաստանի հայ համայնքը եւ ազատ քաղաքացիական անհատներ խոր մտահոգությամբ եւ վրդովմով գարցականքեն Հայաստանի իշխանություններու բարբերական եւ հետեւողական հարցակումներուն։ Հայրաքելական Սուրբ Եկեղեցին բարձրապես գրոնական գարույց մը չէ։ Ան մեր ինքնության ողնաշարն է, ազգային ոգիի, պատմական իշխողության եւ միասնության կենթանի մարմնավորումը։ Թարերու ընթացքին ան եղած է մեր բայկարի, վերածնունդի եւ գոյադևման հենասյունը, մեր խիղճի եւ հոգիի բահաբանը։ Այսօր, երբ հայ ժողովուրդը գաբրի պատմական ամենեն ծանր հետևանքները, Արցախեն դեղահանություն, Բաքուի մեջ փանդարգյալ հայ դրազմակերներ եւ քաղաքական գործիչներ, դարաշկային գորուստներ եւ ազգային արժանապատվության ճգնաժամ, ճիշտ այս բահուն եկեղեցին թիրախավորելը կնշանակե հարվածել հայության հիմքերուն։ Եվ Սարտարաբանի մեջ հոգևորականը կբարձրացնե եկեղեցու ամփոփող դիրքորոշումը իշխանությունը կպատասխանե արհամարանքով եւ հայհոյանքներով։ Երբ ամենահայոց կաթողիկոսը միջազգային արտակներու վրա կբարձրացնե Արցախի մշակութային ժառանգության հարցը, զայն կդիմավորեն մեղադրանքներով եւ գերծ բնորոշումներով, նշեց Վրաստանի հայ համայնքի հրաբարակած հայտարարությունը։ Այս մտահոգություն չէ, այս մտածված քաղաքականություն է։ Այս փորձ է սասանելու եւ գործանելու մեր ինքնությունը, դադարելու ազգային pedagogian փոխանցությունը, դգարացնելու հայ ժողովրդի հավաքական դիմադրությունը, դադարելու ազգային pedagogian փոխանցությունը։ Մենք հայտարարենք. հայրաքելական եկեղեցին եղած է, գա եւ պիտի շարունակե մնալ մեր ինքնության ողնաշարը։ Մենք կանգնած ենք մեր եկեղեցվո, մեր հոգևոր հայրերու եւ մեր ժողովրդի բարոյական հիմներու կողքին։ Մենք պիտի չլրենք, երբ գոտնահարվին սրբությունները։ Այս ազգային ինքնության բահբանման հարց է։
Այս մեկը չի վերապերի ռոկեվորականիմը կամ գուսակցությամը։ Այս կվերապերի մեր բոլորին եզրագացուց Վրաստանի հայ համայնքին հայտարարությունը։ Հայակվի ասկային քաղաքացիական խմբավորումը եւս հանդես եկած է հայ գեղեցկու պաշտպանության հայտարարությամբ մուրգսե։ Տշնամիի օրագարկին սպասարկող վարչապետ Նիկոլ Փաշինյան հարցակած է հայ ժողովրդի գլխավոր սրբության Սուրբ Էջմիածինի վրա։ Գդարելով Բաքուի բռնապետ Իլհամ Ալիևի եւ Կովկասի իսլամներու վարչության ղեկավար Ալլահ Շուքյուր Պաշտադեի ցուցմունքները Փաշինյան կփորձե տապալել Հայաստանի ցարակելական Սուրբ Եկեղեցու 1725-ամյա նվիրաբեդության գարկը եւ կպատրաստվի թիմել վտանգավոր արգածախնդրության։ Անոր վերջին գոչը Հայաստանի սահմանադրության ամենեն գոբիտ խախտում է։ Անիգա ուղագի ֆիզիկական սպանալիք կստեղծե վեհապար հայրաբեդին եւ կաթողիկոսության միապաններուն համար։ Մեր հայրենագիցներուն գոչ կուղենք մերժելու հավատք եւ քրիստոնեական բարոյականություն ունեցող Թավաջանի ասկագործան սրբաբիղծ օրագարկը լալու արթուն եւ սկոն անհրաժեշտության բարակային Սուրբ Էջմիածինը պաշտպանելու համար։ Կաթողիկոսության ֆիզիկական վտանգ սպառնալու բարակային մենք լանք պաշտպանության առաջին շարքերում մեջ նշեց հայակվի ասկային քաղաքացիական խմբավորումին հրաբարակած հայտարարությունը։ 8 հունիսին Մոնտրեալի մեջ տեղի ունեցավ նվիրահավաքի նախասենությունը ինըբաստ Կանադայի հայտարարի հանձնախումբին։ Նվիրահավաքը կատարվեցավ Մոնտրեալի այգետրոնի մեջ ներկայությամբ Մոնտրեալի եւ Լավալի հայ համայնքներու հայ թադի աճագիցներու, կորզագիցներու, ուղեգից միություններու եւ գազագերբություններու ներկայացուցիչներու։ Սերնարգին խոսք արտասանեց Հոհիտա բյուրոյի անդամ Ռաֆի Դոնաբեդյան, որ անդրադարձավ Հոհիտա հայ թադի կերասենյակներու բազմապեվեր գործունեության Վաշինգտոնեն մինչև Բրյուսել եւ Միջին Արևելք։ Աննայև նշեց, որ Կանադայի մեջ վերջին տասնամյակներուն հայ թադի հանձնախումբի հսկայական գործունեությունը իր շուշ համախմբած է Կանադայությունը, որ միշտ ընդհանրացած է հանձնախումբի գոչերուն եւ զորաշարժերուն։ Հոհիտա Կանադայի քննական կոմիտեի ներկայացուցիչ Խորեն Դիմիթյան հայտնեց, որ շնորհիվ շրջանի հանձնախումբերու հետևողական աշխատանքին հայ թադի պայքարը Կանադայի մեջ հասավ նոր բարձունքներու արձանագրելով քաղաքական եւ թիմադակիտական նշանակություն ունեցող բազմաթիվ ցերկբերումներ, որոնք անմիջական ազդեցություն ունեցան Արցախի ժողովրդի իրավունքներու պաշտպանության, Կանադա-Հայաստան հարաբերություններու զարգացման, Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանության, հայոց ցեղասպանության արդար իշտակման, ինչպես նաեւ ժողովրդային գարզիքի ձևավորման։ Դիմիթյան նաեւ նշեց, որ հանքանակության ընթացքի նավակված գումարը պետք է նվաստե Օտավայի մեջ ինտերշիփ ծրագիրի մեկնարկին պատրաստելու համար հայ թադի նոր սերունդի գործիչներ Օտավայի գրասենյակի երկարամյա դոնորեն Ռուփեն Կույումջյանի անվան գտատոշակի հաստատման, որում մեկնարկը պիտի կատարվի 2025-ի համալսարանական վերամուտի ընթացքին հայ թադի նոր արցանց Action Platform-ի ստեղծման, որում միջոցով հրադապ հարցերու շուրջ Կանադայությունը պիտի կատարողանա ավելի դյուրությամբ գապ հաստատել իր խորհրդարանական եւ կառավարական ներկայացուցիչներուն հետ երիտորնային նամակներու միջոցով։ Կանադայի հայտարարի հանձնախումբի Օտավայի գրասենյակի դոնորեն Սևակ Բելյան զեկուցեց կանադական քաղաքական դաշտի մեջ հանձնախումբի ծավալած գործունեության մասին, նշելով, որ արգա քաղաքական իրավիճակին համահունչ հանձնախումբը վերամշակված ռազմավարությամբ գործի դաշտ նետված է։ Աննայև հաստատեց, որ Կանադայի, թուրք եւ ադրբեջանցի համայնքները վերջին տարիներուն ավելի շեշտավորված կկատարեն հագահայ կարողությունը եւ հավելյալ ջիկ կտապեն ներթափանցելու կանադական դաշնակցային եւ նահանգային քաղաքական օրագարկի մեջ եւ այս դիտանգունեն ավելի աչալուրջ եւ հետեւողական լալու հրամայականին թեմ հանդիման կգտնվին Կանադայի մեջ գործող հայ թադի հանձնախումբերը։ Քեբեկի հայ թադի հանձնախումբի համանախագահ Հարութ Թավիթյան հայտնեց, որ այսօրվան դրությամբ հանձնախումբը կհետաբնտե ռազմավարական երկու առաջնահերթություններ, քաղաքական եւ քաղաքացիական ներգրավվածություն, Քեբեկի հայության շահերը պաշտպանելու խնդիր եւ հայ ինքնության պահպանում, հայ համայնքի լեզվի եւ մշակույթի պաշտպանության խնդիր։ Աննայև հայտնեց, որ հանձնախումբի դգնաճան աշխատանքներուն շնորհիվ մոդաբակային Մոնտրեալի ողջագիզումի տանկարանը որոշած է հայոց ցեղասպանությունը մշտական ձևով ներառել տանկարանի ցուցասրահի մեջ։ Հանդիսության ավարտին
հայտարարվեցավ, որ Մոնտրեալի եւ 6 հունիսին Տորոնտոյի մեջ կատարված նվիրահավաքներու ընթացքին հավաքված է ավելի քան 350,000 ամերիկյան դոլար։ Հարկելի ունգընթիրներ, վանացանի եթերով եւ թիմադերի էջով ներկայացուցինք հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Ձեզի հետեին Գրիգորը Ելցանի հաղորդավար Հակոբը։ Մնացեք միշտ վանացանի ունգընթիր։